I want to be clear about our view of Armenia's relationship with the West and relationship with its other neighbors, including Russia. Շատերն են այս հարցը ինձ ուղում եւ ուզում են, որ մեր դիրքորոշումը հստակ լինի Հայաստանի հարաբերությունների արևմուտքի հետ, Իրան միջական հարևանների եւ Ռուսաստանի հետ. Հայաստանը պետք է ամուր կապեր ունենա հնարավորինս շատ երկրների հետ։ Հայաստանը դժվարին հարևանության մեջ է գտնվում, եւ հնարավորինս շատ երկրների հետ ամուր կապեր ունենալը անչափ կարեւոր է։ Because of your history, because of your geography, because of the economic ties. Մենք Միացյալ Նահանգներում հասկանում ենք, որ Հայաստանը պետք է ամուր հարաբերություններ ունենա Ռուսաստանի հետ։ Դա ունի իր պատմական հիմքերը, աշխարհագրական եւ տնտեսական կապեր կան երկու երկրների միջեւ։ Երբեք խնդիրն այնպես չի եղել, որ պետք է կամ այս ուղությամբ գնալ, կամ գնալ միայն մյուս ուղությամբ։ Հայաստանը պետք է եւ արևմուտքի հետ լավ հարաբերություններ ունենա, եւ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հետ։ Այդ հարաբերությունները մեկը մյուսին չեն բացառում։ Անկեղծորեն ասեմ, Հայաստանը պետք է տարածաշրջանում փորձի առավել բարելավել իր հարաբերություններն իր միջական հարևանների՝ Վրաստանի, Թուրքիայի, ինչ որ մի պահի նաև Ադրբեջանի հետ։ And of course that requires resolution of the Nagorno-Karabakh conflict. Սկզբում դուք հարցրիք, արդյոք մենք մեր ներուժն ամբողջությամբ ենք իրացրել, լինի տնտեսական թե ժողովրդավարական ասպարեզներում։ Շատ ու շատ խնդիրներ նաև պայմանավորված են Լեռնային Ղարաբաղի հարցի չկարգավորված լինելու հանգամանքով։ Կոռուպցիայի խնդիրը կա, ազգային անվտանգության խնդիր կա, եւ ես կուզենայի, որ Հայաստանը կարողանար կարգավորել Լեռնային Ղարաբաղի հարցը։ Հասկանում եմ, դա դժվար գործ է, ու որ երկուստեք փոխզիջումներ է պահանջում։